Նկատի ունենալով, որ վերանորոգումը գիրագանանա միայն երդասարդ ոգիով ոժդված մարդուժով, ասկայն ընտանուր ժողովը առանցին նիստ դրամատրած էր երդասարդներուն, լսելու անոնց մտահոգությունները, եկեղեցիեն ակնկալությունները, մարդահրավերներն ու առաջարկները. Այս նիստին հանդես եկան Մեծդան Գիլիգիո Կաթողիկոսության երդասարդական բաժանմունքի հոգևոր խորհրդադու հոգեշնոր դերնշան Վարդապետ Լախոյան, Արաբական Միացյալ Էմիրություններեն, Անի Նաջարյան, Նոր Չուղայեն, Արիս Տավթյան, Միացյալ Նահանգներու Արևելյան Թեմեն, Տամար Կանարյան և Միացյալ Նահանգներու Արեմմտյան Թեմեն, Քարնի Արմենյան։ Հոգեշնոր դերնշան Վարդապետ Լախոյան նշեց, երդասարտական բաժանմունքին նպատակը, առաքելությունը և դեսիլքը ուղագիրճ գերբով ներգայացուց բաժանմունքին քարամյա գործունեությունը։ Այս սուրբը նշեց, որ երդասարտական բաժանմունքը հարթակ հանդիսացած է Կաթողիկոսարանի թեմերու երդասարտներուն լսելու ու ծանոթանալու սփյուռքի տարբեր քաոտներուն և առիթ տված է ըստ այն ծրագիրներ մշակել։ Այս սուրբը հայտնեց, որ միջտեմական համակումարները ընթացք տված են Սփյուռքյան մագարտակի երդասարտական ցանցի ստեղծման։ Անի Նաջարյան նշեց, որ Աբու Դաբի, Դուբայ և Հյուսիսային Էմիրություններ և Կատար շրջանները ընդգրկող թեմը բետական ու քաղաքական պայմաններու տակ կմնա սահմանապակ գործելատաշտով։ Խոսելով մարդահրավերներու մասին, Նաջարյան ընդգծեց, որ ղեկավարությունները չեն վստահիր երդասարտ մարդուժին, իսկ ՄԱԴ-ը վերքին տնելով հայտնեց, որ գպացագային օրինագելի ու դիվար ղեկավարներ։ Սպահանի թեմեն Արիս Տավթյան ներգայացուց Իրանահայ երդասարտության իրավիճակը, որ յուրահատուկ է մյուսքաութներեն իր աշխույժ մասնակցությամբ։ Նկատի ունենալով Իրանի պայմանները, Իրանիայի երդասարտները կհամախմբվին համայնքի հասարակական կյանքին, ասկային հոգևոր ձեռնարկներուն և գարույցներուն շուրջ, սակայն կմնան երկրին ընկերատնտեսական ու քաղաքական վիճակներուն աստեցության տակ։ Միացյալ Նահանգներու Արևելյան թեմի պատկերը փոխանցեց Տամար Կանարյան։ Անխոսեցավ երդասարտություն ղեկավար մարմին հարաբերության մասին։ Տարուս արհեստագիտական առաքընթաց փոփոխություններու մեջ հաջող կմերժվին նորարությունները, հայտնեցան, ինչ որ կհերացնե երդասարտ եկեղեցին, երբ վերջինս կտեսնե, թե ընելիք չունի։ Մարդուժ պատրաստելու կծով Կանարյան ևս կարևորեց երեցերունդին վստահություն տալ երդասարտության։ Իսկ Միացյալ Նահանգներու Արեմմտյան թեմեն Քարնի Արմենյան իր փորձառությունը պատմելով մատնանշեց այն գործունեությունները, որոնք նպաստած են երդասարտությունը եկեղեցվոմ մոտ բայելու, իմասնավորի նորին սուրբոծություն դեր Արամ առաջին վեհապարին տված արևելյան թեմ այցելությունը և հոյիտայի փանագումին ներգայությունը։ Անհասար եկեղեցին ու ղեկավարությունը պետք է երթան, ուր որ երդասարտությունը արդեն կգտնվի, թե ֆիզիկապես և թե հոգեպես։ Ասկայն ընդհանուր ժողովին երդասարտություն թեմայով նիստ ունենալը զարմանալի չէ, նկատի ունենալով, որ Մեծդան Գիլիգիո Կաթողիկոսությունը ունի երդասարտները պակասած բաժանմունքներ, որոնց կորզնեությունը գծավալին գուղվին երդասարտության երիտասարդ միապաններու միջոցով։ Այս նիստին մենք ունեցանք թե արևմուտքեն, թե միջին արևելքեն երդասարտներ, որոնք սեղանին վրացրին և ասկային ընդհանուր ժողովին դրամատուրգիան հանձնեցին իրենց մտահոգությունները, իրենց քաղուտներում մարդահրավերները, ինչպես նաև առաջարկեցին լուծումներ և առաջադրանքներ։ Թեև անոնք կուքան դարբեր մշակույթներ է և ունին իրենց քաղուտին, իրենց համայնքին հատուկ մտահոգություններ, բայց հասարակ հայտարարը կար ասոնց միջև, որն է փոխ վստահությունը երդասարտներուն երեցներուն հանդեպ, թե երեցներուն երդասարտության հանդեպ վստահություն։ Նկատի ունենալով, որ երդասարտությունը մեր տարբեր գաղութների մաս կկազմեն մեր համանքային կյանքին, նույնպես ձև էլ պետք է ներկա լինեն զանազան եկեղեցական ազգային միություններին և բոլոր աշխատանքներում։ Երտասարդությունը ապագա սերունդը չի, երտասարդությունը նաև բոլոր աշխատանքներում և համանքային կյանքում նաև ներկան է և հարկ է, որ երտասարդության ներգրավել բոլոր աշխատանքներում եկեղեցական, դա լինի ազգային, ուսակցական, բոլոր ասպարեզներում երտասարդությունը պետք է ներկա լինի և իր ձայնը ներկայացնի բոլորին։ Նորին սուրբոծություն դեր Արամ առաջին վեհապարը խոսքը ուղելով ասկային ընդհանուր ժողովին նշեց, որ երդասարտության մտահոգություններն ու թիմակրված մարդահրավերները առաջնահերթություն են եկեղեցու առաքելության մեջ, արդ մերժելի է երդասարտությունը լուսանցքի մեջ պահելու դրամատրությունները։ Նորին սրբությունը անգամ ևս մատնանշեց եկեղեցին ժողովրդին տանելու և բադերեն դուրս հանելու հրամայականը, ինչպես նաև մեր գարույցները շենքի կհապարեն ազատագրելն ու անոնց գոյությունը կորձնականացնելը։ Վերջապես վեհապար հայրապետը ասաց, որ մեր ձեռնարկները պետք է կորձնական ուղղվածություն ունենան։